Լա ես չեմ հասկանում, Միկային իրոք բուժելու տարբերակ չկա։ Կա։ Իսկ մորքուրը ասում է, որ գրեթե շանս չկա։ Եթե աղջիկ լինեի, հա։ Նորո, մեզ իսկական ամուսնություն ա պետք, տեր հայրով, տերեմ հնազանդեմով, բանով, չես հասկանում։ Իսկ լավ բան ես ասում։ Ժողովուրդ, բայց այդ ամեն ինչը կազմակերպել այդքան էլ հեշտ չի։ Նորո, Միկան չպիտի իմանա այդ հարսանիքի մասին։ Ինչ ա նշանակում, պիտի չիմանա։ Եթե Միկան նախորոք իմանա, իրա մեջ այդ ես իմ ինչիքն էլ ա ամեն ինչ իմանալու ու նորից հարամանի։ Դասական հիստերիկ է։ Դու սուստ ես նա։ Դոք։ Դու էլ լսեցիր։ Իրան քեզ ուզում են հասցնեն եկեղեցի, որտեղ պսակեն, ինչ անեն, դե պահ լավ չհասկացա էլի։ Մոլոդես տվեր։ Դոմինո, այսօր, Armenia TV-ի եթերում։